Արցախում զոհված հերոստղաների հիշատակին նվիրված մոմավառությունը մեկնարկեց Ազատության հրապարակից։ Հազարավոր քաղաքացիներ, զոհվածների հարազատներ, բարեկամներ, ընկերներ, հանրապետության տարբեր մարզերից եկած քաղաքացիներ հավաքվեցին Ազատության հրապարակում և վառված մոմեր դրեցին աստիճանների վրա։ Մոմավառությանը մասնակցող զոհվածների հարազատները Ազատության հրապարակին եկել Արցախում զոհված իրենց հարազատների լուսանկարները ձեռքներին պահած։ Իմ դուրն 20 տարեկան պետք գնար սովորեր, սովորում էր Ընդունվելա ինստիտուտ, Հունաստանում պետք սովորեր իմ բալան։ Բայց իրանց հոգուն հանգստություն տա։ Հիմնականում հասարակության անմեղ երեխաներ են, ինչ ասեմ։ Մոմավառության ակցիան նախաձեռնել էին ընդդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչները։ Արցախում զոհված տղաների հիշատակին այսօր միայն կորստի, ցավի հիշատակի և հոգու հանգստյան համար խոսքեր են։ Մենք այսօր հարգանքի և ոգեկոչման մեր խոնարհումն ենք բերելու մեր այն զինվորներին, ովքեր միջև վերջ կանգնեցին առաջնագծում, շատ դեպքերում թշնամու անօթաչու սարքերի դեմ այսպես բաց ձեռքերով, բայց 1 մմ անգամ չնահանջեցին։ Ազատության հրապարակում մոմավառության մասնակիցները քայլեցին կենտրոնական փողոցներով դեպի Մատենադարան։ Երթիընթացքում մասնակիցները 1+1 կարդացին Արցախում զոհված հերոս տղաների անունները։ Ավետիսյան Սլավիկ Նիկոլայի, Խասարյան Դավիթ Վանիկի, Գևորքյան Արշակ Շահենի։ Լուր երթի մասնակիցներին կենտրոնական փողոցներում միանում էին մեծ թվով քաղաքացիներ։ Լռության օրվան նվիրված երթի մասնակիցներն հասան Մատենադարան։ Այստեղ մատուցվեց հոգեհանգստի կարգ Արցախում զոհված հերոսների հիշատակին։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։